Մեզ մոսկովյան էլեկտրոստալի վալբերդյան տեսակավորման կենտրոնում ոստիկանական ստուգումների պատճառով 8000 աշխատակից չի կարող սկսել աշխատանքը, հայտնում է Կոմերսանտը։ Պատճառողներին սպառնում են լուրջ վնասներ, որոնց գումարը կարող է հասնել 1 միլիարդ ռուբլու, հայտնել են ընկերության մամուլի ծառայությունից։ Ռուսաստանը ելնում է նրանից, որ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը կօգտվի ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի հրավերից եւ դեկտեմբերի 25-ից 26-ը կժամանի Սանկտ Պետերբուրգ, որտեղ կմասնակցի Եվրասիական տնտեսական բարձրագույն խորհրդի եւ ԱՊՀ երկրների ղեկավարների ամանտական նախաամանորյա հանդիպմանը։ Արդարադատության նախարարության ակնկալության քաղաքականության մշակման եւ մոնիտորինգի վարչության պետ Լարա Պետրոսյանը մասնակցել է ԱՄՆ Ատլանտայում կայացած կոռուպցիայի դեմ պայքարի ՄԱԿ-ի կոնվենցիայի անդամ երկրների համաժողովի 10-րդ նստաշրջանին։ Ֆրանսիայի ազգային ժողովի կողմից դեկտեմբերի 19-ին ընդունված ներգաղթի կանոնները խստացնելու մասին օրինագիծը նախագահ Էմանուել Մակրոնի որոշմամբ կներկայացվի համանահդրական խորհրդի հաստատմանը։ Այս մասին նախարարների խորհրդի նիստից հետո ճեպազրույցում ասել է նախարարների կաբինետի պաշտոնական ներկայացուցիչ Օլիվիե Վերանը։ Համասը հայտնել է, որ առաջնորդ Իսմայել Հանանին այսօր առավոտյան ժամանակ Կահիրե բանակցելու եգիպտացի պաշտոնյաների հետ Գազայի պատերազմի վերջին իրադարձությունների եւ այլ հարցերի վերաբերյալ։ Փարիզից ոչ հեռու գտնվող Վերսալի պալատից բոլոր մարդիկ տարանվել են պայթյունի վտանգի պատճառով, այս մասին հայտնել են պալատի վարչակազմում։ Պատմական այս շենքում ռումբի տեղադրման մասին ահազանգ նախկինում նույնպես ստացվել է։ Հոկտեմբերին պալատի շենքից մարդկանց տարանել էին 7 անգամ, ռումբի տեղադրման մասին ահազանգերը կեղծ էին եղել։ Կուվեյթի նորեմիր Շեխ Մեշալ Ալ Ահմադ Ալ Ջաբեր Ալ Սաբահը երթում է տվել ազգային ժողովի առջև եւ իր ելույթում քննադատել օրենսդիրներին ու գործադիր իշխանությանը իր խոսքով երկրի շահերը վնասելու համար։ Այս մասին հաղորդում է Reuters գործակալությունը։ Եվրոպական խորհրդի եւ Եվրախորհրդարան համաձայնությունը ձեռք բերել ԵՄ միգրացիոն համակարգի բարեփոխման հիմնական քաղաքական տարերի շուրջ։ Այս մասին ասում է Եվրոպական խորհրդի տարածած մամուլի հաղորդագրությունում։ Վլադիմիր Պուտինի նախադրական շտաբի համանախագահներ կարող են դառնալ Դոնեցկի ժողովրդական հանրապետության խորհրդարանի ղեկավար Սպարտակ գումարտակի իրավատար Արտյոմ Ժոգան, դերասան Վլադիմիր Մաշկովը եւ Մոսկվայի համար 52 քաղաքային հիվանդանոցի գլխավոր բժիշկ Մարիանա Լիսենկոն։ Այս մասին հղում կատարելով նախագահի աշխատակազմի մոտ կանգնած աղբյուրին տեղեկացրել է Կոմերսանտը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը մասնավոր հանդիպում է ունեցել Ղազախստանի նախկին նախագահ Նուրսուլտան Նազարբայևի հետ։ Մամուլի ասելուսով լրագրողներին տեղեկացրել է ՌԴ նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, փոխանցել է Ռիա Նովոստին։